մարդկանց մեծ մասը կապ մեն ակնկալիքները դիմացինի հետ, շատ հեշտությամբ մարդիկ ընկնում են այդ հարմարավետության գոտու մեջ, ըստ իս դա նշանակում է նաև խուսափել պատասխանատվությունից, կա նաև ինքնագիտակցում ասացը, որը նշանակում է, թե ինչպես ես դու ինքդ տեսնում քեզ, բայց ուրիշների աչքերով. Իմ կարծիքով դա առաջացնում է նաև ծուլություն, մարդիկ արդեն ծուլանում են։ Հուսահատությունը այն բացասական երևույթներից է, որը նաև գրավում է իր հետ մյուս երևույթները, այսինքն ինչ են կապում հուսալքության հետ, բողոքել, լսելը շատ կարևոր է, բայց լսել ոչ թե որ հետո քննադատես, մեղադրես, եթե ինչ-որ մի բան լինում է կամ չի լինում, դրա համար էլ պատճառ կա, այնպես չի, որ մեր բոլոր ցանկությունները պիտի իրականանան։ Ես միշտ ինձ երջանիկ եմ զգում, գիտես ինչու, որովհետև ոչ ոքից ու ոչինչ չեմ սպասում։ Հուսալեկության մասին դեռևս 16-րդ դարում խոսել է Մեծն Շեքսպիրը։ Իսկ այսօր մեր տաղավարում կբացահայտենք, թե ինչ է հուսահատությունը, ինչ է հուսալեկությունը, կյանքի և մտածելակերպի կոուչ Հասմիկ Օհանյանի հետ։ Բարև ձեզ, Հասմիկ ջան։ Բարև։ Շատ ուրախ ենք հյուրընկալել ձեզ մեր տաղավարում։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Հասմիկ ջան, ասում են լավատես մարդիկը միշտ հուսահատության մեջ չեն ընկնում կամ քիչ են ընկնում, արդյոք հնարավոր է միշտ պահել այդ լավատեսության վիճակը։ Կարծում եմ հնարավոր է, որովհետև ես պահում եմ։ Իսկ դուք ձեզ համարում եք լիովին լավատես մարդ։ Այո, միշտ եմ եղել լավատես։ Լավատեսությունը, գիտեմ, մարդկանց մոտ թյուր կարծիք կա, որ լավատես լինել նշանակում է ամեն ինչ պատկերացնել վարգույներով, ապրել պատրանքների մեջ, ամենևին այդպես չեմ, կարծիքով դա հակառակն է։ Լավատեսություն նշանակում է գտնվել ներկայում, ներկայ իրավիճակում, ճիշտ գնահատել այն, վերլուծել այն, մենք պիտի սովորենք մտածել ու վերլուծել, ինչպես ասեցի, էլի ավտոպիլոտի մեջ չընկնենք, ցնց իներցիայով գնանք, այլ երբ որ դու գնահատում ես իրավիճակը, գիտես ինչի ինչ է կատարվում, ինչ խնդիրներ կա, եթե խնդիրներ կա, լուծումներ կարող ես գտնել, որտեղ ցանկացած խնդիր բացի մեկից ավել լուծումներ կա, դա ես կարող եմ հաստատ ասել, իսկ եթե վերահսկողությունից դուրս է, ձեր վերահսկողությունից, ապա էլի անհանգստանալու կամ նեղվելու իմաստ չկա, որովհետև միևնույն է դու ոչինչ չես կարողանալու անել, միակ բանը, որ պիտի մտածես, ինչ ա ուզում ասի ես իրավիճակը ինձ էլի, ինչ որ մի բան պիտի ասի, ինչն ա դասը, ու ըստ դրա մենք չենք կարող կռահել, ենթադրել հնարավոր ելքերը, պիտի հերթով գնանք մինչև, որտեղ մարդիկ շատ են ենթադրություններ անում, ու այդ ենթադրություններն էլ են իրանք, որովհետև իրանք ենթադրում են, որ պիտի վատ լինի, ես լինի, են լինի, բայց շատ դեպքեր եղել են, որ ես օրինակ անձամբ իմ հետ կապված, որ ես մտածել եմ պիտի վատ ելք ունենա, բայց շատ զարմանալիորեն հակառակը շատ լավ ելք ա եղել, ես մտածում եմ ինչի նախորոք ենթադրում, ժամանակս անցավ, տրամադրությունս ընկավ, հուսալքվեցի, վատ վիճակներ, բայց հետո ամեն ինչ շատ լավ եղավ, դրա համար ես հասկացա, որ պետք չի, որ ասում են ժամանակից առաջ մի ընկեք, ճիշտ խոսք ա, պետք չի ժամանակից առաջ ընկնել։ Լավատեսությունը հենց դա է, որ դուք ճիշտ գնահատեք վիճակը, լինեք ներկայում, ոչ թե պատրանքների մեջ, նույնիսկ վատի դեպքում դու գիտես, որ ինչ-որ բարդ իրավիճակի մեջ ես, դժվար, բայց սա էլ ժամանակավոր է, ինչ կարող եմ անել, եթե մի բան կարող եմ անել, անեմ, եթե չեմ կարող անել, ուրեմն հասկանամ ինչ է իմաստը ու փորձեմ սպասեմ ուր ա տանելու ինձ հերթով, քայլերով, երբ որ կհասնես մի պա, եթե արդեն կարող ես մի բան անել, կանել, եթե չէ, էլի պիտի գնաս այնքան մինչև, որ ուր կտանի, էլի հետ։ Ու միգուցե այդ իրավիճակում, երբ որ մարդ մտածում է, ինչ-որ տարբերակներ են ի հայտ գալիս, որ հնարավոր տարբերակներ այդ իրավիճակից դուրս գալու, կարծում եմ այդ տարբերակների առկայությունը արդեն ինչ-որ առումով հույս է ներշնչում, լավատեսություն է ներշնչում, ու այդ տրամադրվածությունը, կա այդպիսի միտք, որ յուրաքանչյուր երևույթի նկատմամբ, եթե ինչ ձևով որ տրամադրվում ես, տրամադրվածությունը նախապես շատ մեծ ազդեցություն ունի այդ
X երևույթի ելքի վրա, ու հենց այս դեպքում էլ հուսահատ իրավիճակում տրամադրվել, որ լավ կլինի, ինչ որ ձեր նշած տարբերակներ, ինչ որ քննարկել հնարավոր այդ իրավիճակից դուրս գալու, հավանականությունը բավականին մեծ է, որ իրավիճակը լավատեսության կապ ունի։ Գիտեք, էներգիան շատ կարևոր է։ Մենք միայն մարմին չենք, մենք էներգիա ենք, եւ ամեն ինչ նա էներգիա։ Դրա համար պետք է դրական էներգիա, երբ որ ստեղծում ես քո շուրջը, քո ելքերն են տանում դեպի դրական։ Դրա մասին շատ են խոսում, չէ՞, որ դու դրական տրամադրվես, դրական լինի բացակ, դրան ճիշտ բաներ են, որ հենց լավատեսությունն էլ դա է, դու ոչ թե փակում ես քո աչքերը այդ ամեն ինչի, որ չտեսնես, այլ ընդհակառակ ավելի բաց աչքերով ես նայում, ու ինչպես ասացի, իրավիճակներին պետք է նայել դրսից, որովհետև տեսարանը լրիվ ուրիշ է։ Ես որ գալիս է, օրինակ օթանավը բարձրանում էր, միտքս մտքիս մեջ մտածեցի անմիջապես, որ երբ որ ես ներքևում էի, տեսարանը ուրիշ էր ու բարձրանում եմ, տեսարանը փոխվում ավելի մեծ ու ավելի ուրիշ ձևով եմ տեսնում, չէ՞, այդ քաղաքի լույսերը ամեն ինչը, իսկ այն մանր մունր խժդժուկները արդեն չի երևում։ Դրա համար երբ որ դու դրսից ես նայում քո պատկերին, որպես երրորդ անձ, հա, այսպես ասենք, կողմնակի անձ, այդ ժամանակ եւ քո վերաբերմունքն է փոխվում ամեն ինչի նկատմամբ, դու դրա մեջ չես, որ կողմնապահ լինես, եւ նաեւ տեսարանն է փոխվում, այդ մանրուկները այլևս քեզ չեն հետաքրքրում, դու հասկանում ես, որ շատ բաներ այնքան մանր մունր են, որ մեծ պատկերը լրիվ ուրիշ պատկեր ունի, փորձեք այդպես նայել ամեն ինչին դրսից, մեծ պատկերը, որովհետեւ ասեմ, տվյալ իրավիճակ, եթե բարդ իրավիճակ է, մեծ պատկերը ի՞նչ է, ի՞նչ ի նկատի ունեմ, նայում եք մի որոշ ժամանակ մինչև այդ իրավիճակը, այդ իրավիճակը, հետո որոշ ժամանակ անց այդ իրավիճակից, այսա մեծ պատկերն է, որտեղ երբեմն մեզ թվում է, որ ինչ մեզ հետ լինում է շատ վատ է, հետո որոշ ժամանակ անց մենք հասկանում ենք, որ եթե դա չլիներ, իմ հետ այս լավ բանը չէր լինի, դրա համար պետք է այդպես կոմպլեքսի մեջ նայեք, մինչև իրավիճակ, իրավիճակ, իրավիճակից հետո, դա մեծ պատկերն է ու ավելի տեսարանը շատ ուրիշ է, ավելի հետաքրքիր ու ավելի դրական ու լավատեսական։ Հետո ձեր մասնագիտությունը նշեցինք, որ քաուչինգն է, չէ՞։ Այդ հիմնակարերը ո՞րն են քաուչինգի, ինչով կարանք օրնենք հուսահատությունը հաղթենք այդ քաուչինգի, ինչով կարող են մեզ օգնել։ Քաուչի դերը նախ, քաուչը որպես մասնագետ, որ աշխատում է ձեզ հետ, խորհուրդներ տալու իրավունք ունի, այսպես ասած, բայց օգնում է ձեզ գտնել ձեր խնդիրները, այդպես որ խորհուրդությամբ, որ ինչպես խոսեցի արմատների մասին, հարցերի միջոցով, որոնք որ ձեզ մտածելու տեղիք են տալիս, որոնց մասին ձեր մտքով չեր անցել, թափանցում եք խորքերը ձեր, գտնում եք ձեր այդ խնդիրների արմատները, եւ դուք ինքներդ էլ, ինչպես ասացի, եթե խնդիրը գտնեք, գտնում եք ձեր լուծումները եւ նաեւ ինչպես տալ լուծումները, այսինքն քոչը ձեզ կարծես թե ուղորթում է, բայց ոչ թե իր համար է ուղորթում, այլ ձեզ համար, որ դուք ձեր քայլերը դուք ինքներդ եք որոշում ամեն ինչը։ Քոչը ուղակի, այսպես ասած, ձեր ընկերն է, ով առանց դատելու ձեզ լսում է ամեն ինչի, ձեզ գործիքներ է տալիս, որպեսզի կարողանաք հաղթահարել տվյալ իրավիճակները, բացասական երևույթները, սահմանեք ձեր նպատակները եւ ինչպես հասնեք ձեր նպատակներին, եւ նաեւ ինչ որտեղ պատասխանատու է պահում ձեզ, որպեսզի այդ ամեն ինչը անեք։ Հասմիկ ջան, եթե հուսալեկության թեման ավելի տեղայնացնենք եւ երկրի մակարդակով դիտարկենք, վերջին շրջանում շատ կարելի ասել սև գիծ էր մեր երկրի համար, կորոնավիրուս, համաճարակային այդ պայմանները, հետո պատերազմ, դեռ չէինք վերականգնվել այդ ամբողջ իրավիճակը, հիմա բոլորս գիտենք ինչ է տիրում երկրում այս լարված իրավիճակը, եւ կարծում եմ, որ մեր ազգի մոտ հաստատ մի ինչ-որ մեծ տոկոսի մոտ հուսալքված վիճակ է։ Որպես քոուչ, ինչ խորհուրդ կտաք, ինչ կուղորթեք, ինչ կասեք մեր ազգին, մեր ժողովրդին, որ այդ վիճակի մեջ երկար չմնան եւ ավելի լավատեսորեն տրամադրվեն ապագայի հանդեպ։ Անշուշտ վերջին ժամանակաշրջանը շատ դժվար էր մեր ազգի համար, կորոնավիրուսը դե ամբողջ աշխարհով մեկել, բոլորը անցան դրա միջով, միակ բանը փառկասու հիմա ամեն ինչ ավելի խախանդ է,
Բայց միակ բանը, որ կորոնավիրուսի հետ կապված կարող եմ ասել, այն է, որ պետք է ելի զգոն լինել, ուղղակի անհատական ուշադիր լինել, այդքան ուղեցույցներ կան, ինչ անել, ինչ չանել, ամեն մարդ իրեն հարմար, ես մի քիչ այդ պարտադրելուն էլ չեմ ցինում, որ երբ որ պարտադրում են մի բան, հակառակ ռեակցիան է առաջանում, որտեղ իմ մոտ էլ այդպես, ես միշտ մտածում եմ, ես ինչ կանեի, իմ մոտ ինչպես կլիներ, դրա համար փորձում եմ դիմացին լինել, նմանապես վերաբերվել, ասում են, չէ, դիմացինի վերաբերվիր այնպես, ինչպես կուզեիր քեզ վերաբերվեն. Կորոնավիրուսը հնարավորինս ով ինչպես կկարողանա զերծ մնալ, չհիվանդանալ, դա պիտի անի։ Պատերազմի թեման շատ ծանր թեմա է, նույնիսկ խոսալը շատ դժվար է եւ սփոփանքի խոսքերը չեմ կարծում, որ ինչ որ մեկը կարողանա գտնել։ Այնուամենայնիվ մենք իրավունք չունենք հուսալակվելու, որովհետև հուսալակվելը ամենահեշտ տարբերակն է, իսկ իմ կարծիքով մենք երբեք հեշտ տարբերակների հետևից չենք գնացել որպես ազգ, դրա համար էլ մենք այսօր կանք, հազարամյակներ շարունակ ապրել ենք ու պիտի ապրենք։ Հուսալակվել նշանակում է պատասխանատվությունից խուսափել ինձ համար, դրա համար, որպեսզի մենք չլինենք այդ ազգը, որ ազգի անունից մի քիչ չեմ ուզում խոսամ, բայց այն մարդիկ, ովքեր պատասխանատվությունից խուսափում են, մենք պետք է ոտքի կանգնենք ու շարժենք առաջ, սովորենք մեր դասերը անպայման։ Ես շատ եմ լսում, որ հիմա խոսում են, որ մենք պիտի մեր դասերը սովորենք, ամեն ինչ, ինչպես ասացի, ոչինչ հենց այնպես չի լինում, ճիշտ է, մեր դաժան դասեր եղան, բայց երբ պիտի սովորենք մեր դասերը, պիտի սովորենք ավելի իմաստուն դառնանք, ավելի խելացի դառնանք, արթնանանք, գիտակցությունը անպայման արթնացնենք, ամեն ինչին գիտակցաբար, ամեն աղմուկը, այս լուրերը, որ լցնում են մարդկանց, ամբողջ աշխարհում, այդպես ասեմ, մենակ Հայաստանում չի, մամուլը շատ մեծ գործ անում այդ լուրերը տալուց, բայց դա էլ իրենց գործն է, բայց մենք էլ պիտի ֆիլտրենք, հա, մենք էլ պիտի հասկանանք ինչ ենք լսում, ամեն ասածը խելքին մոտիկ է եղել, ոչ թե որ մեխանիկորեն միանգամից ռեակտիվ, հա, արձագանքենք սասայանանա, է պիտի այդ ծայրահեղություններից դուրս գանք, արդեն նշեցի, որ մեր մոտ այդ միջին դաշտը մի քիչ թույլ վիճակում ամեն կամեսքում կամ բարերն էլ մեր մոտ արդեն, որ ընտրում խոսում ենք, շատ կատեգորիկ հակառակ բաներ ենք, ածականներ ենք օգտագործում, ինձ թվում է, որ մենք կարող ենք դա անել ու պիտի դուրս գանք այդ վիճակից։ Ուզում եմ անպայման նշել, որ մեր մեջ շատ մեծ ներուժ կա մարդկանց մեջ, որը մենք թերագնահատում ենք, բայց մենք շատ ավելին ենք, քան պատկերացնում ենք, դրա համար մենք պիտի աշխատենք այդ ներուժը դուրս բերել, հանել եւ օգտագործել, եւ յուրաքանչյուրս անհատապես գործ ունենք անելու մեծ գործ, ու գիտեք, իմ կյանքում էլ են եղել շատ դժվարություններ, կորուստներ, բայց ամեն անգամ ես գտնում էի այդ ուժը ոտքի կանգնելու եւ շարժվելու առաջ։ Ինչպես են, չէ՞, փոքրիկ երեխաները անընդհատ ընկնում են, բայց բարձրանում են, նորից քայլում են, ընկնում են, ցավում են, լացում են, բայց նորից չեն հանձնվում, չէ՞, ամեն անգամ իրանք բարձրանում են, քայլում են, բայց ավելի ուժեղ, ոտքերը ավելի ամուր են դնում, հավասարակշռությունը պահում են, արդեն հասկանում են, որ ընկնելուց պիտի գլուխը բարձր պահեն, որ չխփեն, չէ՞, երեխաներից մենք շատ բաներ ունենք սովորելու, որովհետև իրենց մեջ տեսնում ես այդ ուժ, իրենց հավատ, իրենց նկատմամբ, իրենք երբեք այդպիսի երեխա չկա, որ չի քայլում, չէ՞, որովհետև եթե վախենան, ընկնեն ու չքայլեն, չկա այդպիսի բան, հա, ասենք հիվանդությունների դեպքում կարող է լինի, դա դրանք բացառություններ են, բայց հիմնականում նրանք կանգնում են, քայլում են ու ավելի ուժով, ավելի փորձով արդեն գիտեն ինչը ոնց անեն, նույնն էլ մենք պիտի ոտքի կանգնենք եւ չխուսափենք պատասխանատվությունից։ Եթե դու պատասխանատվությունից չխուսափող մարդ ես,
tu երբեք չես կարող երկար մնալ հուսալքված վիճակում։ Եվ ինչպես ասեցի, անհատական գործ ունենք անելու, որովհետև փոփոխությունները, մեծ փոփոխությունները սկսում են անհատներից, որտեղ հասարակությունը բաղկացած է անհատներից։ Պատկերացրեք, եթե յուրաքանչյուր մարդ իր վրա աշխատի, կատարելագործվի, սովորի, աճի, պատկերացնում եք ինչ ալիքային ռեակցիա կառաջանա ամբողջ աշխարհում։ Ուղղակի պետք է մարդիկ սկսեն փոփոխություններ իրենցից, միշտ ասում են, դա խոսքն էլ կա, չէ՞, որ փոփոխությունը սկսվում է քեզանից։ Եթե ուզում ես փոխել աշխարհը, սկսիր քեզանից։ Հասմիկ ջան, եթե մասնագիտական տեսանկյունից դիտարկենք, դուք կյանքի ու մտածելակերպի քոուչ եք, իսկ մտածելակերպը շատ մեծ ազդեցություն ունի կյանքի որակի վրա։ Անձը ինչպես կարող է ձևավորել այնպիսի մտածելակերպ, որ կյանքը դառնա ավելի ռացիոնալ եւ ավելի լավատեսական։ Երբ ես ընտրեցի քոուչի մասնագիտությունը, ընդհանուր կոչվում են կյանքի քոուչ, բայց յուրաքանչյուր կյանքի քոուչեր պետք է ավելի նեղ մասնագիտական դաշտ ընտրի։ Երկար էի մտածում, որը պիտի ընտրեմ, որովհետև շատ բաներ կար, որ կուզենայի, որ ընտրեի ու օգնեի մարդկանց, բայց վերջում երկար այսպես որ մտածեցի եւ վերջապես հասկացա, որ ամեն ինչը, ինչպես նշեցիք ճիշտ, կախված է մտածելակերպից եւ վերաբերմունքից, որովհետեւ եթե դու ունես ճիշտ մտածելակերպ, այսպես ասած, դա ազդելու է, այո, կյանքի բոլոր ոլորտներում։ Դու կլինես լավ աշխատակից, դու կլինես լավ ծնող, դու կլինես լավ ընկեր, լավ ղեկավար, լավ ամեն ինչ։ Դրա համար ես միանշանակ ընտրեցի մտածելակերպի քոչ որպես, և ավելի շատ խորացա դրա մեջ, քանի որ անկախ ինձանից ես արդեն սկսել էի աշխատել իմ մտածելակերպի վրա։ Ինչն օգնեց ինձ, պետք է շատ կարդալ և աշխատել ինքներս մեր վրա։ Ես կողմնակից եմ և միանշանակ համոզված եմ, որ անհատական մեր ուղղություն ուշադրությունը պիտի լինի մեզ վրա։ Միգուցե շատերը մտածեն, դա հիմա էգոիզմի մասին եմ խոսում, որ էգոիզմ, բայց դա ամենևին տարբեր, էգոիզմը առանձին թեմա է, որը որ շատ երկար կարող ենք խոսել։ Ինչի մասին ես ուզում եմ, ինչը ուզում եմ նշել, դա մեր ուղղությունը մեր ինքնագնահատականի վրա, մեր ինքներս մեր մասին հոգտանելու վրա, մեր ինքնավստահությունը բարձրացնելու վրա, վախերից ազատվելու վրա։ Դա մեր գործն է, մենք պիտի անենք, ոչ ոք չի գալու մեզ համար հոգտանի, մենք պիտի մեր վրա աշխատենք, դա մեր գործն է, դրա համար երկար աշխատանք է պահանջվում, բայց արդյունքը հիանալի է, արդյունքում դու դառնում ես երջանիկ մարդ։ Ես այսօր կարող եմ հաստատել, որ ես երջանիկ մարդ եմ, բայց դա չի նշանակում, որ ես իմ կյանքում չեմ լինում, ես չեմ բարկանում, ես չեմ ուսալակվում, բայց ես կարողանում եմ դրանք հաղթարել, որտեվ չեմ թողնում, որ դրանք խորանան, արմատանան իմ մեջ, այլ ես անմիջապես, ոնց որ ասում են, կտրում եմ իրանց, փակում եմ, չեմ թողնում, որ մտնեն խորանան իմ մեջ, դրա համար էլ ասենք գործիքները գիտեմ, մի մասը փորձից, մի մասը սովորելուց, մի մասը կարդալուց, եւ այն կիրառում եմ, պետք է կիրառել, պետք է հաստատ իմանալ, որ ամեն ինչը հնարավոր է, դու կարող եք փոխել ձեր սովորությունները, բարձրացնել ձեր ինքնագնահատականը, դա շատ կարևոր բան, երբ ձեր ինքնագնահատականը բարձր պետք է պահել, դա ամենևին կապ չունի էգոիզմի հետ, որովհետև դիմացինը զգում է, դուք ինչքան ինքնավստահ եք, ձեր ինքնագնահատական, դրանք էներգիաներ են, որ դիմացին անմիջապես զգում ես, եթե դուք ձեզ չգնահատեք, դիմացինից ինչպես կարող եք պահանջել, որ նրանք ձեզ գնահատեն, չի կարող այդպես լինել, դրա համար էլ դուք պիտի աշխատեք ձեր վրա, հոգ տարեք ձեր մասին, հոգ տարեք ձեր առողջության մասին, ձեր մտքերի մաքրության մասին, ձեր ֆինանսների մասին, որովհետև իմ սիրած արտահայտությունն է, դες վերջերս դարձել, որ չեք կարող լցնել դատարկ բաժակից, եթե ձեր բաժակը դատարկ է,
ինչպես կարող եք ջուր տալ մեկին, որ ասենք թե ուզում է, դրա համար առաջինը պետք է լցնել բաժակը ձեր, որպեսզի հետո կարողանաք մյուսներին էլ տալ։ Հա, այդտեղ բացարձակ կապ չունի եսասիրության հետ, բայց մեր մոտ նորից կանգ մեր հայկական հայ հասարակությանը, մեր մոտ շատ են ասում, որ չէ, ես իմ համար ոչ մի բան չեմ ուզում անեմ, իմ երեխաներին անեմ, իմ ընկերներին, ծնողներին, ես էլ եմ այդպես եղել ժամանակին, բայց հետո հասկացա, որ ես սպառվում եմ, ես ի վիճակի չեմ այլևս ատալ։ Ու հասկացա, որ կարդացի, որ դա նորմալ է, երբ որ դու քո մասին հոգ տանես, ու ես այսօր ավելի ուժեղ եմ, ավելի հաստատված, ավելի կայուն, ու ես շատ ավելին եմ կարողանում անել, որը ինձ շատ ավելի երջանկություն է պարգևում։ Դրա համար էլ անպայման մտածել եմ դրա մասին։ Լավատեսությունն էլ իրար հետ գալիս են զուգահեռ։ Երբ որ երջանկություն, լավատեսություն, սեր, տվեք սեր, երբ որ դուք սեր եք տալիս, սեր եք ստանում։ Ինչքան շատ սեր տաք, դա դրական էներգիաները պետք է բաժանել, որ դրանք վարակի չեն։ Սերը ամենակարևոր բանն է այս աշխարհում, մարդիկ թերագնահատում են, որովհետև էլի որակապես մի քիչ արժեքները փոխվել են, սերն էլ ընկել են շատ ցածր մակարդակների վրա, սերը մնացել է ուղղակի որպես բառ, ինչպես շնորհակալությունը, հա, ասում են շնորհակալ են, բայց ինչքանով է իրոք շնորհակալ, այդ երախտագիտությունը շատ շատ ամենակարևոր բանն է երախտագետ լինելը, սրտանց, երբ որ քո հոգուց, քո էությունից է բխում, այդ ժամանակ, երբ որ դու երախտագետ ես, երախտապարտ ես քո ունեցածի համար, թեկուզ ասում է բաժակը կիսով չափ լիքն է, թե կիսով չափ դատարկ, ինչպես ես տեսնում, հիմա նոր արտահայտությունը կա, ասում է ես ուրախ եմ, որ բաժակ ունեմ ու բաժակի մեջ ջուր կա, այսինքն չես տեսնում կիսով չափ, լավատեսությունը հիմա արդեն այդպես չեն չափում, լավատեսությունը չափում են քո երախտագիտության զգացումով։ Եթե երախտապարտ ես, որ մարդկանց թվում է, որ իրանք ինչ ունեն, դա այդպես էլ պետք է լիներ, իրենք չեն նայում, այդ համեմատությունը այդ ժամանակ պիտի անեն, որ տեսնեն, որ ես ունեմ այսօր աշխատանք, տուն, iPhone, ասենք թե մեքենա, բայց կողքինը չունի։ Իրանք այնքան կերազում են, որ ասենք ունենան իմ կյանքը, օրինակ, չէ, մեկը մեկի, բայց մարդկանց թվում է, ունեցողներին թվում է, թե այդպես էլ պիտի լիներ։ Ի դեպ, մեր անցած հաղորդաշարը հենց գողունակության մասին էր, հավակային խոսել ենք, մեր հետևորդները կարող են դիտել այդ հաղորդումը։ Իմ համար ցանկացած բացասական իրավիճակից դուրս գալու համար առաջի, այսպես ասած, գործիքը, որ ես կտամ իմ ծրուցակցին, որպեսզի ինքը դուրս գա, երախտագիտության զգացողությունն է։ Պետք է մարդիկ սկսեն նկատել ու նույնիսկ գրել, ինչ ունեմ ես այսօր, որի համար շնորհակալ եմ։ Գրեն, որովհետև երբ որ գրում ես, տեսնում ես ինչքան շատ բան ունես, որի համար դու շնորհակալ ես, բայց դու առօրյայում չես մտածում դրա մասին, բայց պետք է ժամանակ առ ժամանակ դրան անդրադառնալ, դա շատ կարևոր է։ Եվ վերջ-վերջո, երբ մարդու կյանքը լցված է աշխատանքով, ինքնակրթությամբ, ինքնազարգացմամբ եւ նմանատիպ այլ զբաղմունքներով, շատ քիչ ժամանակ է մնում ինչ որ բաներ հորինել ու դրանից հուսալքվել։ Իհարկե, պետք է միշտ ձեզ ժամանակը լցնեք դրական բաներով, սովորել։ Կարդացեք տարբեր թեմաների մասին, ով ու ինչ հետաքրքրում են, տնային տնտեսուհիները, ասենք չեն աշխատում, բայց իրենք կարող են հետաքրքրվել, ասենք, նոր բաղադրատոմսերով, չէ, ասենք, ամեն մեկը կարող է գտնել հետաքրքրություն, բայց պետք է անընդհատ մի բան սովորել, որպեսզի աճ գրանցեք, ինչ-որ մի բանի աճ, պետք չի մնալ լճացած, այդ լճացումն էլ առաջացնում բոլոր այդ բացասական զգացողությունները, հուսալքություն, ընկճախտ, տխրություն եւ այլն։ Դրա համար պետք է մարդիկ սկսեն իրենց մասին մտածել, հոգ տանել, որը սովորելն էլ հենց դրա մեջ է մտնում։ Շատ լավ։ Շատ շնորհակալ ենք Հասմիկ ջան հետաքրքիր եւ ինտերակտիվ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ, շատ հաճելի ժամանակ ունեցա եւ շատ հետաքրքիր հարցեր էին։ Շնորհակալություն։ Եթերում նոր հայացքի հերթական հաղորդաշարներ կտեսնվենք։ Հա։
Հաջողություն։